Բարեզեր սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանի ամբերդ քրոնիկոն հաղորդաշարի հերթական հաղորդումն է, որ մենք կազմակերպում ենք Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի հետ միասին, եւ այսօր մեր հյուրերն են ամբերդ հետազոտական կենտրոնի փորձագետ, հետազոտական խմբի ղեկավար, տնտեսագիտության տեխնատու Համազազ Պալստյանը, Եվ ամբերդ հետազոտական կենտրոնի փորձագետ, հետազոտական խմբի անդամ, ասպիրանտ Գագիկ Բադալյանը։ Ողջունում եմ ձեզ, պարոնակ։ Այսօր մեր խոսակցության թեման լինելու է բժշկական ծառայությունը, բժշկական կենտրոնները եւ հատկապես պետական մասնակցության բժշկական կենտրոնները։ Խորհրդային միությունից հետո Հայաստանի Հանրապետությունը ստիպված է այսպես ընտրել բժշկական ծառայություններ մատուցելու ինչ-որ տարբեր մոդելներ եւ վերջերջում մենք ստացանք այն համակարգը, ինչ որ կառուցվեց հիմա բավական մեծ դժվարությամբ եւ պետք է ասել, որ այս բժշկական կենտրոնների գործունեությունից ընդհանրապես բժշկական կենտրոնների մանավանդ պետական մասնակցության բժշկական կենտրոնների այսպես պետպատվերների միջոցով, ասենք, որոշակի ծառայություններ մատուցելու այդ ամբողջ մեխանիզմը միանշանակ չի, որ բոլորը գոհ են այդ մեխանիզմից։ Եկեք ձեզ հետ այսօր քննարկենք բժշկական կազմակերպություններում պետական մասնակցության սկզբունքները եւ կիրառելիությունը, ներկա վիճակը, արխշապահական համակարգում եւ դրանց դերը ընդհանրապես, որովհետեւ վերջերջում մենք բոլորս հասկանում ենք, որ ամեն ինչ կախված է լավ կազմակերպմանից։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես ուզում եմ ուղղակի պարոն Հարությունյան 2-3 նախադասությամբ ասել, թե ինչպես է ընտրվում թեման։ Այսինքն, ինչու ենք ընտրել հենց այս թեման եւ ոչ մեկ այլ։ Ընդհանրապես Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանը որպես տնտեսագիտական մտքի դարբնոց ունի ավանդույթներ եւ այդ ավանդույթներից մեկը ոչ միայն կադրերի ներարկումն է պետական համակարգ եւ այնտեղ նրանց գոյության փաստը արձանագրելը, այլ նաեւ մասնակցությունը պետական կառավարմանը, տնտեսական քաղաքականության մշակմանը եւ հենց կոնկրետ ոլորտներում մեթոդական եւ տնտեսագիտական մտքի ներդրմանը կառավարման ասպարեզում դրա արդիականացման համատեքստում։ Այդ թվում նաեւ առողջապահական։ Ուրեմն տնտեսագիտական համալսարանը ամեն տարի, լավանդաբար այդպես է, ուղարկում է պետական կառավարման համակարգում նախարարություններին, գերատեսչություններին, պետական հանձնաժողովին, ազգային ժողովին, անվտանգության խորհրդին առաջարկներ, որպեսզի նրանք արդի թեմաները, կարևոր թեմաները նշեն, թե ինչպիսի թեմաներ են ուզում, որպեսզի Հայաստանի տնտեսագիտական միտքը ներկայացնի որպես հետազոտություն, որպես վերլուծություն, որը կրելի իրատեսական եւ որը կունենա ինչ-որ մի ազդեցություն հետագայում, ոչ թե ինքնանպատակ։ Եվ այդ առումով թեմաները ընտրվում են հենց իրենց կողմից։ Մենք նախորդ 5 հաղորդումներում ձևաչափի ամբորդ քրոնիկոնում ունեցել ենք հենց այդպիսի թեմաներ. Մեկը տնտեսական մրցակցության կողմից, մեկը անվտանգության խորհրդի, մեկը կրթության նախարարության, մեկը սոցապնախարարության։ Այս դեպքում մենք գործ ունենք առողջապահական հիմնախնդիրների հետ, հատկապես կառավարման ոլորտում, հատկապես պետական մասնակցությամբ ընկերություններում, եւ այս թեման ընտրել է հենց նախարարությունը ինքը։ Այսինքն արդեն դա ազդակ է այն մասին, որ ինչ որ բան այնպես չի, քանի որ կառավարման արդիականացման խնդիրը հենց պետական կառավարման համակարգում դրված է նաեւ այս ոլորտում։ Եւ մենք ունեցանք 2 ֆորս մաժորային իրավիճակներ, մեկը կապված COVID-ի հետ, որը շարունակական է, եւ պատերազմը, որը նույնպես շարունակական է իրեն այսպես ասած հետևանքներում, եւ երկուսում էլ առողջապահության նախարարությունը, նու չասեմ իր բարձրունքի վրա չէր, բայց այնուամենայնիվ որոշակի սխալների արձանագրում եղավ 2 դեպքում էլ։ Հիմա ինչ ասել է պետական մասնակցություն եւ ինչպես է պետությունը մասնակցում։ Նո, բաժնետիրական ընկերությունների մասին օրենքը եւ ընդհանրապես առևտրային կազմակերպությունների մասին օրենքները ասում են, որ պետական մասնակցությունը դա 50 եւ ավելի մասնակցայինություն ունեցող, այսինքն բաժնեմաս ունեցող միավորում է, որ կոչվի պետական մասնակցությունը 50-ից պակաս է։ Եթե պակաս է, այդեն դա պետական չի, որովհետեւ փաստացի չունենք հսկիչ ծրար։
Որպես կանոն առողջապահականում մասնակցությունը բավականին բարձր է, այսինքն մենք ունենք 100%-անոց կազմակերպություններ առաջնային առողջապահական առաջնային հաստատություններում եւ հիվանդանոցներում նույնպես շատ քիչ դեպքերում է, որ այդտեղ մի քիչ մասնավոր մասաբաժին կա։ Ինչու՞։ Որովհետեւ 90-ականներին, երբ որ մենք ստացանք ժառանգություն սովետական խորհրդային առողջապահական համակարգը, դա շատ լավ ժառանգություն էր եւ շատ շատ կայուն աշխատող մեխանիզմ էր, եւ միջև այսօր էլ որքան էլ որ վայրի վերումներ են եղել, այդ մեխանիզմը սկզբունքորեն պահպանված է եւ աշխատում է։ Ներառյալ պետպատվերի սկզբունքը 90-ականների սկզբին, այսպես ասած, ընդունման հանձնման ժամանակ ժառանգության մենք ունենք 530 առողջապահության առաջնային պահպանման հաստատություններ, դրանք ամբուլատոր համայնքներում, գյուղերում եւ քաղաքներում պոլիկլինիկաներն էին առաջնային, այսինքն ապահովում էին առաջնային առողջապահությունը, եւ ունենք 180-ի կարգի հիվանդանոցներ։ Այդ ժամանակահատվածում պետության մասաբաժինը 98% էր, այսինքն համարյա պետական էին բոլորը։ Հետագայում մասնավորեցման գործընթացը բերեց այդ հարաբերակցության փոփոխության, եւ մենք արդեն այսօր ունենք առաջնայինում 72% պետական ընկերություններ, իսկ հիվանդանոցայինում 63%։ Սակայն անգամ այս պարագայում, անգամ մասնավոր սեկտորում մենք ունենք նաև պետպատվերի համակարգը, որը աշխատում է ընդհանուր։ Այս ամենի չարվում է բնակչության առողջապահության համար, որ նաև անվտանգային խնդիր է։ Այստեղ հստակ կախում ունի քանակից, մենք հետո կխոսենք այդ մասին, որովհետև մենք փաստացի ունենք մեկ իրավիճակ, մենք ասում ենք մենք 3.1 միլիոն էինք, դառանք 2.95, բայց կոնկրետ քանիսն են բնակվում մայր հողի վրա, դա դեռևս, այսպես ասած, այն ցուցանիշը չի, ինչ որ մենք գիտենք, որովհետև մեր պարագայում, մեր շենքում, իմ դիմացի բնակարանում 4 մարդ գրանցված է, ընտրությունների ժամանակ ես տեստում եմ այդ գրանցումը, բայց իրենցից ոչ մեկ Հայաստանի Հանրապետությունում չի, Հայաստանի Հանրապետության քաղաքացի են։ Այս դեպքում այդ համակարգը աշխատում է նաև հաշվի առնելով, որ այդ քաղաքացիները առկա են, սա խնդիր է։ Ես ուզում եմ անդրադառնալ ձեր ասացի ընդհանրապես գիտական մտքի եւ պետական կառավարման այդ փոխհարաբերությունը։ Իհարկե ես շատ ուրախ եմ, որ այսպես պետության համապատասխան ստորաբաժանումների կողմից դուք ստանում եք որոշակի վերլուծությունների պատվերներ կամ ցանկություններ, այսպես ասած, բայց իմ տպավորությամբ, գուցե ես սխալվում եմ, ուղեք ինձ, եթե կարելի է, ինձ թվում է այդ հետազոտությունները ավելի շուտ ոչ թե այսպես ամուր հիմք դնելու համար են, այլ ավելի շուտ արդեն կառուցված եւ որոշակի պրոբլեմներ ունեցող շենքերը, այսպես պրոբլեմը լուծելու հետ կապված։ Շատ լավ, ավելի լավ կլիներ, եթե ընդհանրապես այդ պետական հաստատությունները այս կամ այն ոլորտը ի սկզբանե կարգավորելու տեսակետից, ի սկզբանե հարցնային գիտնականներին, թե ինչպես կարելի է այդ ամբողջը կարգավորել։ Ես հուսով եմ, որ աստիճանաբար մեր պետությունը կհասնի այդ վիճակին, որ պետությունը կսկսի ունենալ գիտահեն կառավարում, այսինքն առանց գիտական եզրակացությունների կամ գիտական որոշակի վերլուծությունների չեն կատարվի այս կամ այն քայլերը, եւ հետո նոր գիտնականներին խնդրեն, թե ինչպես կարելի է դրանք կարգավորել։ Ես հիմա կփորձեմ պարոն Բալալյանին միջոցով պարզել, թե պետական մասնակցության բժշկական կազմակերպությունների ֆինանսական վիճակը ինչպես է, դրանք շահութաբեր կազմակերպություն են, թե ոչ, եւ մենք գիտենք, որ շատ դեպքերում այսպես բժիշկները կամ բժշկական հաստատությունների ղեկավարները թիկունքում, ով ռեկորդ ձևով, այսպես ասում են, որ այ պետ պատվերը դա փաստորեն մեր ռեսուրսները տանում է եւ մենք չենք կարողանում համապատասխանել, կամ հաճախ են դեպքերը, համայնդեպս գոնե առաջ հաճախ են այդպիսի դեպքերը, որ ասում են պետ պատվերով եկած գումարը ճիշտ է, դուք պետ պատվերի այսպես ենթակա
հիվանդ եք, այսինքն բոլոր պարամետրերը բռնում են, բայց քանի որ պետ պալվերի գումարը վերջացել է, ձեզ պետք է սպասարկենք վճարովի կարգով։ Այ եկեք հասկանանք այս այն ամենանիվ պետական մասնակցության բժշկական կազմակերպությունների ֆինանսական վիճակը ինչպիսին է։ Խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցադրման համար։ Իրականում ցանկացած կազմակերպության դեպքում ֆինանսական դրության գնահատումը անչափ կարևոր երևույթ է։ Եվ եթե մենք խոսում ենք պետական մասնակցությամբ կազմակերպությունների մասին, ապա պետական միջոցների արդյունավետ օգտագործումը ստանում է ավելի բարձր կարևորություն։ Եվ եթե այդ ոլորտ առողջապահությունն է, ապա կարծում ենք կարիք էլ չկա անգամ քննարկել, թե որքանով է արդիական քննարկել նաև այս հարցադրումները։ Ընդհանուր առմամբ հասկանալու համար, թե ինչպիսի իրավիճակ ունենք այս կազմակերպություններում ֆինանսական տեսանկյունից, մենք ուսումնասիրել ենք շուրջ 90 կազմակերպություններից ֆինանսական ցուցանիշներ և եկել ենք որոշակի եզրահանգումների, որոնք կարող ենք ամփոփել հետևյալ դրույթներում։ Նախ նշենք, որ այս կազմակերպությունները դիտարկված ժամանակահատվածում հանրագումարային ապահովել էին մոտավորապես 35 միլիարդ ՏՀ դրամի չափով հասույթ, որից 68%-ը ձևավորվել էր պետական պատվերի ինստիտուտի հաշվին։ Իսկ մի բնականհայտ է, որ այս կազմակերպությունները գտնվում են պետական պատվերի ինստիտուտից մեծ կախման մեջ։ Միևնույն ժամանակ դիտարկող կազմակերպություններում հանրագումարային ֆինանսական արդյունքը, իսկ բոլոր կազմակերպությունների շահույթների և վնասների հանրագումարը կազմել է շուրջ -400 միլիոն դրամ։ Իսկ մի բնականհայտ է, որ այս կազմակերպություններում ֆինանսական արդյունավետության տեսանկյունից ունենք խնդիրներ։ Ավելին, եթե մենք ընդհանուր առողջապահական համակարգի շահութաբերությունն ենք դիտարկում, այսինքն զուտ շահույթ և հասույթ հարաբերակցությունը, որը կազմում է 2.7%, ապա նման բացասական ցուցանիշը պետական մասնակցությամբ կազմակերպություններում լրջագույն խնդիր է։ Բացի նմանատիպ բացասական մեծությունը ունենք այլ խնդիր ևս, այսինքն պետությունը ֆինանսավորելով, ունենալով որոշակի մասնակցություն, կազմակերպություններում ձևավորել է որոշակի ակտիվներ, միջոցներ, որոնք օգտագործելով այս կազմակերպությունները պետք է ապահովեն արդյունք։ Սակայն դիտարկված կազմակերպություններից գրեթե 50%-ում, այսպես ասած, միավոր միջոցի հաշվին գոյացած շահույթը, ֆինանսական արդյունքը տատանվել է 0-1% միջակայքում, այսինքն ունենք գրեթե զրոյական կամ բացասական արդյունավետություն։ Այսքանով չեն սահմանափակվում մեր ֆինանսական խնդիրներն իրականում, մենք ունենք նաև խնդիրներ այս կազմակերպություններում իրացվելիության հետ կապված։ Եթե մի փոքր չակերտները բացենք, ապա այս կերպ կհնչի դրույթը, որ այս կազմակերպությունները ունեն նաև խնդիրներ ժամանակին իրենց պարտավորությունները կատարելու։ Ավելին, այդ խնդիրը բավականին լուրջ է դիտարկված կազմակերպությունների շուրջ 1/3-ում։ Թողունակությունը քիչ է։ Այլ կերպ ասած, ունեցած դրամական միջոցների հաշվին, հնարավոր դեբիտորական պարտքերը հավաքագրելու հաշվին և մյուս բաղադրիչների հաշվին ընթացիկ ակտիվների, իր ունեցած ընթացիկ պարտավորությունները մարելու մասին է խոսքը։ Իսկ խնդիրներ ունեն ունեցած միջոցներով մարելու ընթացիկ պարտավորությունները։ Ավելին, այս վերլուծությունը ավելի մանրամասնեցնելով և ավելի համակարգային մոտեցում ցուցաբերելով, ծրագրային ապահովմամբ համապատասխան մոդելների կիրառման վերլուծություն կատարելով, եկել ենք մեկ ընդհանուր եզրակացության, որ այս կազմակերպությունները կարող ենք բաժանել 3 հիմնական խմբի։ Նախ նշենք, որ միայն 12%-ի դեպքում էր, որ մենք քիչ թե շատ կարող ենք համարել ֆինանսական վիճակը ընդունելի, չենք ասում դրական, պարզապես ընդունելի։ Մնացած 88%-ի դեպքում ունենք ծայրահեղ 2 վատ իրավիճակ։ Առաջին դեպքում 47% կազմակերպությունների դեպքում ունենք հետևյալ իրավիճակը. Կազմակերպությունները որդեգրել էին կապիտալի ոչ ռիսկային կառավարում, այսինքն նախընտրում էին բացարձակապես փոխառու միջոցներ ներս չգրավել, օգտագործել պետական ներդրված միջոցները, այդ միջոցների օգտագործման ընթացքում չմտածել արդյունավետության մասին և ապահովել գրեթե զրոյական շահութաբերություն։ Եվ ունենք մյուս ծայրահեղությունը, երբ կապիտալի կառավարման հիմքում ակնհայտ է, որ դրված չեն գիտական մոտեցումներ, երբ համամասնությունը չի սահմանվել հիմնվելով արդյունավետության վրա, այսինքն ներգրավել են շատ մեծ չափերի փոխառու միջոցներ, որն է շատ ռիսկային է, իսկ այդ ռիսկը արտահայտվել է ցածր ֆինանսական արդյունքների տեսքով։ Իսկ եթե ամփոփենք ֆինանսական վիճակը, ասել թե ունենք բարվոք ֆինանսական վիճակ այս կազմակերպություններում, իրականում այնքան էլ ճիշտ մոտեցում չէ։ Այս պարագայում բնականաբար անհրաժեշտ է նաև կատարելագործել այս կազմակերպություններում ֆինանսական կառավարման համակարգը և ներդնել
կորպորատիվ ֆինանսների հստակ մեթոդաբանություն։ Պարոն Բադալյան, իսկ որքանով է արդարացված ձեր կարծիքով, որ առողջապահական հիմնարկներում, այն էլ պետական մասնակցությամբ կամ 100%-ով կամ ոչ, այսպես արդյունքների գնահատումը կատարվի շահութաբերության ֆակտորով։ Արդյոք սա այն հաստատություններն են, որտեղ մենք պետք է իրենցից բարձր շահութաբերության պարագայում ասենք, որ կեցեք, դուք լավ եք աշխատում։ Այստեղ խնդիրն այլ է, խոսքի սկզբում նշեցի, որ ընդհանուր առողջապահական համակարգում շահութաբերության գործող տոկոսադրույքը 2.7%-ն է։ Իսկ այնպես թե այնպես այս ոլորտը չի փայլում իր շատ բարձր շահութաբերությամբ, բայց եթե կազմակերպությունը չի կարողանում ապահովել գոնե որոշակի թույլատրելի սահմաններում արդյունավետություն, մենք գործ ունենք խնդրի հետ։ Ավելի խորացնենք, այս կազմակերպությունների մեծ մասը մեծամասամբ հենց առևտրային կազմակերպություններ էին։ Իսկ առևտրային կազմակերպությունը ինչ նպատակ ունի, այն շահույթ ստանալու նպատակ հետապնդող կազմակերպություն է։ Այս պարագայում ակնհայտ է, որ շահութաբերության, իրացվելիության, կապիտալի կառուցվածքի և այս բնույթի ցուցանիշների ուսումնասիրությունը պարզապես անհրաժեշտություն է։ Բացի այդ, եթե մենք ասենք չենք դիտարկում շահութաբերությունը, այստեղ այլ խնդիր կա։ Շահութաբերությունը հանգեցնում է ֆինանսական կայունության բարելավման կամ վատթարացման։ Եթե կազմակերպությունը ունի շահութաբերության խնդիրներ, հատկապես այս առևտրային մասով, ապա վաղ թե ուշ նրանք կարող են հանգել այնպիսի խնդիրների, ինչպիսիք են անվճարունակությունը կամ սնանկությունը։ Այսինքն, եթե մենք ուշադրություն չդարձնենք այս խնդիրներին, այս կազմակերպությունները կարող են գնալ սնանկացման ճանապարհով, ինչը բնականաբար հատկապես այս ոլորտում թույլատրելի չէ, որովհետև երկար տարիների փորձը արդյունավետ գործունեության հիմք կարող են լինել։ Ավելացնելու բան նկարող եմ փոքր ավելացնեմ։ Գագիկը խոսեց պարտավորությունների թերի կատարման կամ թեր կատարման մասին։ Տեսեք, իրենք առևտրային կազմակերպություններ են և հիվանդանոցը վերցնենք, ինքը օգտագործում է էլեկտրականությունը, ջուրը, գազը և այլը։ Այստեղ խնդիր ունենք, որ եթե պետությունը այդ ամեն ինչը հաշվում է ինչ-որ մի չափի, չէ՞, մենք միշտ ունենում ենք ինչ-որ պրոցեսներ, որտեղ կարող է դա ավելանա կամ պակասի, այսինքն ինքը որպես կազմակերպություն պետական հիմնարկ չի, պետական ձեռնարկություն չի, որը պետությունն ասելա, գիտես ինչ, իմ քաղաքականությունը ես այսպես եմ անում, դու պետք է այսքան մարդու սպասարկես, այսքան մարդու ոտքը ջարդումա պիտի կպցնես կամ ինչ-որ վիրահատություն անես, մնացած դեպքերում քեզ ոչ մի բան թույլ չեմ տալիս, ոչ, կառուցվածքը բոլորովին այլ է, և դա անգամ սովետական խորհրդային միության ժամանակ ա եղել, որ իրենք կարող էին ինչ-որ ունենալ ծառայություններ, որոնցով պիտի հագեցնեին իրենց գոնե լրացուցիչ եկամուտներ։ Դա մեկ, և երկրորդը, երբ որ մենք տեսանք և վերլուծեցինք, թե ինչպես են օգտագործվում պետական միջոցները, իսկ դա մեր միջոցներն են, պարոն Հարությունյան, մենք տալիս ենք այդ եկամտահարկը և մեր հարկերը, որպեսզի պետական բյուջեն մեզ առողջ պահի։ Այսինքն, սրանք խնդիրներ են, որոնք որ ներողություն շահույթ հետապնդող կազմակերպությունների միջոցով պահի առողջ։ Դե նաև այդպես, որովհետև իրենք այսպես թե այնպես առևտրային կազմակերպություններ են, այսինքն իրենք ունեն հստակ… Տեսեք, պարոն Գալստյան, դուք ասում եք, իրենք առևտրային կազմակերպություններ են, իսկ կա այլընտրանք, որ իրենք չլինեն առևտրական կազմակերպություններ։ Այլընտրանք պետք է որ չլինի, պետք է ընդհանրապես պետական սնուցումը լինի ճիշտ և գրագետ։ Այստեղ խնդիրը սա է, որովհետև մենք ունենք շատ ներողություն, թող ինձ ներեն իմ գործընկերները առողջապահական, իրենք պահպանման կոպիտ ասած ընդհանրապես ապրելու գոյատևման ծախսերն են ապահովում, մոտիվացիան չկա զարգանալու, չէ՞ որ մենք ասում ենք առողջապահ, տեսեք ուր է հասե բժշկությունը, ինչ տեխնոլոգիաները ոնց են զարգացել, իսկ պետական ընկերությունները տարբերվում են մասնավորից, որոնք նույն ստատուստ ունեն, առևտրային կազմակերպություն են, հենց այդ մոտիվացիայով։ Այդտեղ մենակ խնդիրը աշխատավարձը չի, այստեղ և գիտական, գիտահենք խնդիրներ, մեթոդական խնդիրներ և այլն, այստեղ մի քիչ ուրիշ է, որովհետև… Չէ, ես հասկանում եմ, պարզապես ես ուզում եմ այսպես ֆիքսել ձեզ հետ միասին և մեր հեռուստադիտողների համար էլ դարձնել ավելի հասանելի, որ դրվածքը այդպիսին է, հիմա մենք դրվածքը երևի չենք քննարկում, այդ է պատճառը, բայց
տվյալ կազմակերպությունը լավն է կամ վատն է, հաշվում է ոչ թե նրանով, թե քանի սրտի վիրահատություն է արել, որոնք հաջող են, այլ ավելի շատ նայում ենք ինքը կարողանում է իրեն պահել, թե ոչ։ Ու եթե հանկարծ այդ կազմակերպությունը գործ ունի, ասենք, չունևոր կամ ասենք բժշկական ապահովություն չունեցող շերտերի հետ, բնականաբար ինքը այդ ծառայությունները նրանց չի կարողանալու մատուցել կամ պետք է գործի պետ պատվերի համակարգը, որը ոչ, ինչպես դուք ասեցիք, դա կազմում է տվյալ ձեռնարկությունների համար որոշակի տոկոս իրենց ենամը։ Ես ես ասեմ, որ առողջապահության վրա պետությունը ծախսում է շուրջ 100 միլիարդ, այսինքն ինքը պետությունը մասնակից է, որ իր քաղաքացիները լինեն առողջ։ Արդյոք չեն գտնում, որ հենց այդ անարդյունավետ կառավարման հիմքերից մեկն էլ գտնում է նրա մեջ, որ պետությունը դիտում է այդ առողջապահական հիմնարկներին որպես առևտրական կազմակերպություններ։ Չէ, խնդիրը ընդամենը ճիշտ մեթոդիկայի եւ պետպատվերի կատ, այսինքն պետության մասնակցության մասին է, որովհետեւ դուք շատ ճիշտ նշեցիք, որ պետպատվերը ոնց է գոյանում եւ ինչ կառուցվածք ունի այդ ամեն ինչը, եւ յուրաքանչյուր մարդու վրա ինչպես է հաշվարկում ի վերջո այդ 100 միլիարդը ոնց է ծնվում, չէ՞, որովհետեւ մենք դա հաշվարկ է պարզ, որ մարդու վրա այսքան գումար են ծախսում, եթե մենք միլիոնները մենք մարդիկ բաժանենք համակարգի վրա, կտեսնենք մոտավորապես դա ինչ ծախսեր են։ Այստեղ խնդիրը այն է, որ եւ արդյունքում հետազոտության իհարկե դա վերջնամասում էր, բայց քանի որ հարցը գնաց, մենք դնում ենք, թե ինչպես են օգտագործվում պետական միջոցները, պետական եկամուտը, որը ստանում է պետությունը, ինչպես է բաշխում այստեղ։ Ես հասկանում եմ, բայց ես ավելի շատ հիմա կուզենայի մենք քննարկենք ձեզ հետ միասին այդ բժշկական ծառայությունների հասանելիության հարցը։ Ծախսում է որոշակի գումար, այո, եւ դա ծախսում է նրա համար, որպեսզի այդ բժշկական ծառայությունները լինեն հասանելի, այո, որովհետեւ եթե պետական այդ դոտացիաները, ես չգիտեմ ոնց է անվանում, չլինեն այդ պետ պատվերը, այսպես կոչված, ապա ուրեմն առևտրային կազմակերպությունը կդնի այդ ծառայությունների մատուցման շուկայական գներ եւ հստակ որոշակի խավեր այդ ծառայությունները ստանալուց դուրս կմնան։ Հիմա ինչպիսին է հասանելիությունը, եկեք դրա շուրջը խոսենք։ Ես մի քիչ հասանելիության մասին սկզբից կներկայացնեմ ուղղակի, թե իրավիճակն ինչպիսին է, հետո Գագիկը կբացատրի, թե ինչ ցուցանիշներով են դրանք գնահատվում եւ ինչ արդյունք ունենք մենք այդ գնահատման արդյունքում, որովհետեւ ուղղակի փարատեմ ձեր այն կասկածները, որ պետությունը միշտ մասնակցություն ունենալու է, որովհետեւ դա պետության հոգացության, քաղաքացին պետության մեջ է ապրում եւ այս սոցիալական եւ առողջապահական հիմնախնդիրներում պետությունը միշտ մասնակից է, ուղղակի մասնակցայինության ձևը, արդյունավետությունը պետք է լինի, պետ պատվեր, թե այդ գումարները գնան հիվանդանոցին կամ գնան ապահովագրական ընկերություններին, եւ այլ ձեր ասածի նման բնակիցը չմտնի ու ասեն, գիտես ինչ, ճիշտ է, պետ պատվերի տակ է, բայց փողը չկա, կամ մեկ ուրիշ իրավիճակ, որը հաճախ է հանդիպում, ասենք պետ պատվերով մարդը գնում է հետազոտության, իրան տալիս են որոշակի հետազոտության արդյունք, ասում են, բայց գիտեք, մենք նկատել ենք այսպիսի ուրեմն շեղումներ, ձեզ պետք է նաև այսպիսի հետազոտություն, բայց կներեք այդ հետազոտությունը արդեն պետական պատվերի մեջ ընդգրկված չի, եւ դա լինում է շատ հաճախ, այո, այսինքն մենք ունենք նաև կառուցվածքային խնդիր, թե այդ պատվերի մեջ որ ծառայություններն են մտնում եւ որը ոչ, որոնք են, որ մեր օրինակի համար հայերի մոտ գաստրո որոշակի խնդիրները չէ բարբերաբար, այսինքն ազգեր կան, որոնց մոտ դա թույլ է, մեր մոտ շատ է, ուրեմն այդ մասաբաժինը բաղադրիչը պիտի լինի ավելի մեծ, եւ այլն եւ այլն, սրտանոթայինների հետ կապված։ Հիմա հասանելիության խնդրին եւ իհարկե համաչափության խնդրին, որովհետեւ փոքր երկիր ենք, բայց ժամանակին ամեն գյուղում կար ամբուլատորիա, չէ, եւ ամեն քաղաքային թաղամասում կար առաջնային առողջության առաջնային պահպանման հաստատությունը, պոլիկլինիկաները։ Նու մենք խոսում ենք մաքուր պոլիկլինիկաների մասին, ոչ թե ատամնաբուժարանների եւ այլեւալ, որոնք որ կոմերցիայի այլ տիրույթում են։ Հիմա որքանով է սա այսօր հասանելի մարդուն եւ որքանով է համաչափ տարածված այդ հասանելիությունը։ Դուք գիտեք, որ համար մեկ խնդիրը այդ օպտիմալացման խնդիրն էր, որը ինչպես կրթական համակարգում, այնպես էլ առողջապահականում այնքան էլ հարթ չի գնում,
որովհետև այնտեղ մենք ունենք խնդիր, գյուղերը ուղակի չունեն զմրան ամիսներին չունեն մոտակա բուշկետ հասնելու հնարավորություն, իսկ գյուղում մեկ գոնե ֆելշեր չկա։ Սա խնդիր է։ Եվ ոչ միայն ծառայության հասանելիության, այլ սկզբից հլը միանգամից բժշկի առկայության խնդիր է։ Եվ դա բժշկական բարձրագույն ուսումնական հաստատություններում ամեն տարի հսկայական քաղաքական բժշկների Այո, այսինքն առավելևս հիմա, երբ որ մենք ունենք սահմանային խնդիրներ, երբ որ նոր սահմաններ են ձևավորվում մեր մոտ, որոնք առկա չէին, չէ՞, մոտ 500 կիլոմետր մենք նոր սահման ունենք, այդ գյուղերը մեխանիկաբար դառնում են սահմանամերձ, առաջ եթե այդտեղ շարժվելը, ոնց որ հիմա Գորիս Կապանի տիրույթում է, շարժվելը հեշտ էր, գնում էին մարդիկ, գալիս էին, հիմա սկզբունքորեն առաջանում այդ պարզ հասանելիության խնդիրը և բաշխվածության։ Հետևապես շատ լուրջ խնդիր ունենք մենք օպտիմիզացիայի հետ, որովհետև այնտեղ հիշում եք, ծննդատները օպտիմիզացվեցին, որովհետև այնտեղ ծննդաբերությունը քիչ է եւ այլն, բայց չգիտես ինչի մենք սկզբունք ենք դնում, որ պետք է դեմոգրաֆիկ խնդիրը լուծենք, այդ դեմոգրաֆիկ խնդիրը ծնվելով է լուծվում։ Այսինքն, եթե սահմանամերձ շրջաններում այդ խնդիրը լուծված չի առաջնային պահպանության կամ գոնե մի հատ գինեկոլոգ մի գյուղում չկա, այդ ամեն ինչը դառնում է խնդիր, ծառանում է մեկ ուրիշ տիրույթի վրա, մեկ ուրիշ քաղաքի վրա, և այստեղ պետք է նաև հաշվի առնենք համայնքների խոշորացման խնդիրը, երբ որ խոշորացնում ենք, և այստեղ կորում են նաև այդ առողջապահական հիմնախնդիրները ընդհանուր ֆոնի մեջ։ Բայց Գագիկին ես թույլ տամ, ինքը ուղղակի ձեր թույլտվությամբ բացատրի, թե ինչ ցուցանիշներով է, որ մենք կարող ենք, որովհետև այսպես կարող ենք խոսել անընդհատ, բայց եթե մենք համակարգի առաջ չենք դնում, այս խնդիրները ունենք, որովհետև ցուցանիշները այսպիսին են, համաձայն եմ, հասկացությունը լինում է սիրողական մակարդակի։ Այո, համեցեք։ Այն որ մենք ունենք առողջապահական ծառայությունների հասանելիության անհամաչափություն, բոլորիս ակնհայտ է, բայց այլ բան է ասել խոսքերով, այլ բան է թվերով գալ այդ եզրահանգմանը։ Այդ նպատակով մենք փորձել ենք նաև ուսումնասիրել և թվային գնահատում տալ, թե որքանով է համաչափ կամ անհամաչափ այդ հասանելիությունը։ Ինչ ենք արել, վերցրել ենք Հայաստանի Հանրապետության թվով 45 տարածաշրջանների մի խումբ ցուցանիշներ, որոնք ներառում են հետևյալ ցուցանիշները, օրինակ, առողջության առաջնային պահպանման հաստատությունների թվականակ, հիվանդանոցային հաստատությունների թվականակ, միջին բուժանձնակազմ, ավակ բժիշկներ, մահճակալների թվականակ, այսինքն մի շարք ցուցանիշներ, որոնք բնութագրում են առողջապահական ծառայությունների հասանելիությունը։ Այս ցուցանիշները կիրառելով մեկ շնչի հաշվով, այսինքն այլ կերպ հասկանանք, թե տվյալ տարածաշրջանում մեկ բնակիչ յուրաքանչյուրից որքան հասանելիություն ունի, և օգտագործելով որոշակի ծրագրային գործիք, փորձել ենք գնահատել յուրաքանչյուր տարածաշրջանում բժշկական ծառայությունների հասանելիությունը, այսինքն ամեն տարածաշրջանի թվով 45, տվել ենք հասանելիության մեկ ամփոփ գնահատական, որից հետո արդեն պատկերը բավականաչափ պարզ էր, և մեր խնդիրն էր մնում միայն հասկանալ, թե այդ ցուցանիշները որքանով են շեղված ընդհանուր միջինից։ Եվ երբ հաշվարկում ենք համապատասխան ցուցանիշը, այն է միջինի նկատմամբ շեղումների իրավիճակը, ապա ստանում ենք շուրջ 43% ցուցանիշ։ Այսինքն, այդ 45 տարածաշրջաններում բժշկական ծառայությունների հասանելիության միջին գնահատականի նկատմամբ բոլոր տարածաշրջաններում հանրագումարային առկա է 43%-ով շեղվածություն։ Արդեն իսկ ակնհայտ է, որ համաչափության մասին բժշկական ծառայությունների հասանելիության պարզապես անհնար է խոսել։ Ես ուզում եմ մի փոքր ճշտում անել մեր հեռուստատեսողները, որպեսզի հասկանան այդ տնտեսագիտական մոտեցումը։ Այսինքն, լավագույն արդյունքը, եթե բոլոր տեղերը ունենային 100%-անոց հասանելիություն, հիմա մենք ունենք 43%-անոց հասանելիություն։ Միջին։ Մի փոքր ճշգրտեմ, ավելի շուտ, եթե այս ցուցանիշը լիներ 0%, մենք կունենայինք հավասարաչափ հասանելիություն։ Այո։ Եթե ունենք 43, այսինքն 43%-ով շեղված է միջինից, այսինքն գրեթե կիսով չափ շեղված է ցուցանիշից։ Հասկանալի է։ Եվ ես իհարկե հասանելիությունը պատկերացնում եմ նաև այս կամ այն բժշկական ծառայությունից բնակչի, ոչ թե ֆիզիկապես ուղղակի օգտվելու, ասենք ծննդատուն է, կաթ չկա, որպեսզի ես գնամ, ասենք օգտվեմ այդ ծառայություններից, այլ ասենք ինչքանով է բնակչության եկամուտը
թույլ տալիս, որպեսզի այդ բժշկական ծառայությունները լինեն հասանելի։ Հասկացանք, որ որոշակի ծառայություններ դարձրել են անվճար, եւ այդ ծառայությունները պետությունը հոգում է սրա մանը։ Դուք ունեք որևէ հետազոտություն, թե արդյոք մարդիկ որքանով են գոհ կամ դժգոհ այն հնարավորություններից, որոնք ունեն իրենք առողջապահական ոլորտի այդ իմաստով հասանելիությունից։ Շատ լավ, իրականում այս հարցադրումը շատ կարևոր է, ու այդ հարցադրման պատասխանը մեր շատ ավելի լայն առումով կատարված ուսումնասիրության մեջ է ներառված, մասնավորապես քանի որ մենք խոսում ենք հենց բժշկական կազմակերպությունների կառավարման արդյունավետության մասին, եւ մենք ունենք իրոք հասկանալու խնդիր, որքանով են բնակիչները գոհ այդ ծառայություններից, այսինքն հասկանանք, թե ինչպիսին է բնակչության գնահատականը այդ կառավարմանը, իրապես էականը, եւ այդ նպատակով մենք փորձել ենք կազմակերպել նաեւ հարցում, հարցումը իրականում երաշխիքն էր, այսինքն ավելի օբյեկտիվ տվյալներ ստանալու համար, հասկանանք, թե որքանով կարող են լինել սուբյեկտիվ տարրեր, թե ոչ, հարցումը իրականացրել ենք 3 ուղղությամբ, իրականացրել ենք հարցում սոցիոլոգիական տարբերակով, այսինքն բնակչության համար նախատեսված հարցում, իրականացրել ենք հարցում բժշկական կազմակերպությունների բուժ աշխատակիցների հետ եւ բժշկական կազմակերպությունների ղեկավարների հետ։ Այսինքն 3 ուղղությամբ հարցում, որպեսզի հասկանանք, թե ինչ իրավիճակ ունենք։ Ավելին, հարցումը բնականաբար չի եղել կամայական։ Հարցման հիմքում դրվել են ժամանակակից մոդելներ, որոնք ընդունված են մի շարք աշխարհում զարգացած բժշկական կազմակերպություններում, եւ հիմնվելով մի շարք հիմնասյուների վրա կառուցել ենք կոնկրետ քանակի կոնկրետ հարցադրումներ, ավելին հարցադրումները եղել են Խաչաձև։ Իսկ միևնույն երևույթի վերաբերյալ մենք փորձել ենք հասկանալ, թե ինչպիսի կարծիք է առկա հասարակությունում, բժիշկների մոտ եւ նրանց ղեկավարողների մոտ։ Եվ եթե շատ չմանրամասնենք բոլոր հարցերը, ապա առանձին հաղորդման թեմա կա։ Այո, բավականին հետաքրքիր է։ Փորձեմ ավելի ամփոփ տարբերակով, ավելի կոնկրետ մեթոդաբանությամբ փորձել ենք ստանալ նորից մեկ ամփոփ գնահատական այդ բժշկական ծառայությունների եւ բժշկական կազմակերպությունների կառավարման վերաբերյալ։ Եվ ուստեղ ունենք ինչ-որպեսի պատկեր։ Հասարակությունը բժշկական կազմակերպությունների կառավարման արդյունավետությունը գնահատել է 10 հնարավոր միավորից 6։ Սա բնականաբար 1 ամփոփ գնահատական է, կազմված է 30-ից ավել գնահատականներից կոնկրետ մեթոդաբանությամբ հաշվարկված։ Բժշկական կազմակերպությունների ղեկավարները գնահատել են 7.2, իսկ ահա բժիշկները 8.4։ Այսինքն ինչ ունենք։ Բժիշկները կարծում են, որ իրենց կողմից մատուցված ծառայությունները գտնվում են շատ բարձր մակարդակի վրա իրենց որակով, իսկ հասարակությունը ունի բնականաբար հակառակ կարծիքը։ Եվ եթե շատ մանրանանք եւ ուսումնասիրենք կառավարման պրակտիկան, մենեջմենթի պրակտիկան, մենեջմենթը հենց այստեղ է, որ մենք բախվում ենք խնդրի։ Ծառայություն մատուցողը ունի կարծիք, որ ծառայությունների որակը անհամեմատ բարձր է, այսինքն 8.4 միավոր, իսկ հասարակությունը հակառակը գրեթե միջինին մոտ ցուցանիշ է ապահով։ Շնորհակալություն, եւ ես կարծում եմ, որ այստեղ մենք հիմա պիտի խոսենք կառավարման հիմնախնդիրների եւ արդյունավետության գնահատման համակարգի մասին։ Պարոն Գալստյան, մենք եկել հանգել ենք մի արդյունքի, որ կազմակերպական իրավական առումով, տեսեք, դուք ասեցիք, մենք ժառանգություն ենք ստացել, դրանք հենց այդ կազմակերպություններն էին, փակ բաժնետիրական ընկերություններ էին, հենց խորհրդային միության ժամանակ արդեն դրանք գործում էին եւ շահութաբերություն կարող էին ապահովել, արդեն ունեին ծառայություններ, որոնք որ օրինական վճարովի էին, եւ այլն եւ այլն։ Այս համակարգը աշխատում է այսօր էլ, այդ համակարգն է, եւ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ մաքուր պետական, այսպես ասած, միավոր անգամ խորհրդային միությունը, որը ինչ-որ մի ժամանակ դրել էր միայն պետականի վրա, հետո տարանջատեց, բերեց նաև շահութաբերության խնդիրը։ Հիմա կազմակերպական իրավական ձևը այսօր, տեսեք, մենք ունենք ընկերություններ եւ կոպիտ ասած ռուսերեն բարկա նադավոլստվի, նստած են, այսպես ասած, պետական ֆինանսավորման ասեղի վրա, իրանք դրանից են կողմ, չեն ուզում ոչ մի բան անել, հետեւապես պետք է այստեղ աշխատել ու հասկանալ այդ պետական փողերը, որ գնում են, որ բնակիչը տալիս է, որպիսի պետությունը մասնակցի իր առողջության, որքանով են նպատակային օգտագործում։ Մենք վերլուծություն արել ենք, ուղղակի հաղորդման ձևաչափը թույլ չի տալիս, այնտեղ էլ խնդիր ունենք, որովհետև
ձեր ասացի նման տարվակեսին մեկ էլ մեկի մոտ ավարտվում է պետ պատվերի այդ գումարը, չգիտես ինչպես, մյուսի մոտ բնում է ավելցուկ, էլի չգիտես ինչպես։ Այսինքն մենք գիտենք ինչպես եւ բոլորը գիտեն ինչպես, բայց խնդիրը այստեղ հենց այդ դաշտում է, որքանով է կոռուպցիան այդտեղ ակտիվացած, որքանով է այդ պետական պատվերի, այսպես ասած, գործոնը մեկ միավոր շնչին ինչ պարամետրեր են հաշվում։ Չէ՞ որ կարելի է հաշվել, օրինակի համար, ին վրա ծախպետքած ախսի պոլիկլինիկան, ասենք ամսական 6000 դրամ։ Բայց ինչի՞ց է կառուցված դա, արյան անալիզա, թե ինչ-որ մի բան։ Իրենք կարող են մտցնել ունի բարդ անալիզ, որը որ 1000-ից մեկին է պետք, եւ գինը միանգամից ապահովել։ Եվ այդ դեպքում ձեր ասած մարդիկ գնում են եւ այն սովորական, այսպես ասած, դիագնոստիկաները չեն կարողանում իրականացնել, որովհետեւ ասում են, գիտես ինչ, այսրա սրա համար արդեն սա, այսինքն կառուցվածքային խնդիր կա։ Բայց դրա համար պետք է հասկանալ, ինչքանով են այդ մենեջերները, կառավարիչները։ Տեսեք, կառավարիչները դժգոհ են, բժիշկները գոհ են, բնակցությունը դժգոհ է։ Այսինքն ոնց որ թե արանքում մենակ բժիշկներն են գոհ այս պատմության մեջ։ Հետևաբար մենք մղում ենք կառավարիչներին այն դաշտ, որ իրենք կարողանան կառավարել այդ գումարները։ Ինչպես կառավարել, ասեցի, մենք հիմա նոր հետազոտություն ենք անում բժշկական ամբերտ կենտրոնով, նոր խոշոր հետազոտություն, էլի առողջապահության նախարարության առաջարկով, ինչպես տնօրինել պետ պատվերը։ Ես ասեցի, պարզ մեխանիզմ, այն ամբողջ ծավալը 100 միլիարդի, որը դե տալիս ենք, նո պահպանմանը մի քիչ հանենք եւ միջազգային ծրագրերն էլ հանենք, որոշակի մասը գնում է մաքուր ապահովագրական համակարգ, մրցունակ ապահովագրություն ապահում եւ բնակիչ իրաձերքի ունենում է մի հատ գրքույկ, ինչերն են մտնում այդ ապահովագրության մեջ, այդ դեպքում շատ ավելի շատ մտնելու են բոլոր պիտանի, այսպես ասած, դիագնոստիկաները, որը մարդուն պետք է պարբերաբար անցնել, տեսակարար կշրով ավելանում է առողջապահականի այդ պոլիսը, եւ մարդը արդեն ընդհանրապես պետք է բժշկի հետ պայմանավորվի ժամ, ոչ թե գնա հերթեր կանգնի, հերթը հասնելուց հետո էլ ասեն, գիտես ինչ, փող չկա։ Այսինքն խնդիրը այսպեսին է։ Հետևաբար մենք գնացինք միջազգային փորձի ուսումնասիրման եւ փորձեցինք հասկանալ, ինչպիսի ձևեր են պետք կազմակերպել իրավական դաշտում։ Եվ հանգել ենք այն եզրակացության, ուսումնասիրելով մի շարք երկրների փորձը, ինքնավարության բաղադրիչը հաշվի առնելով, որքանով է ինքնավար։ Այսինքն, եթե ինքնավար է, արդեն մոտիվացիա կա։ Այսինքն ինքը իր գլխի տերն է որոշակի։ Ներողություն, ինձ մոտ էլ հարց առաջացավ, ես անպայման պետք է ատեի այդ հարցը, որ լավ, եթե ասենք 100% պետական մասնակցությամբ բժշկական կենտրոն է եւ ստանում է ինչ-որ գումար պետությունից, արդյոք դա նշանակում է, որ ստանալուց հետո այդ կենտրոնը ինքն է որոշում, թե ինչպես վարվել այդ գումարի հետ, կամ ինքն է որոշում իր գործողությունները, թե ինչ-որ մարմին կա, որը այսպես նրանց ուղղորդում է, ասենք օրինակ հանձինս առողջապահության նախարարության կամ որևէ այլ մարմնի, որը որ չի թույլ տալիս, որպեսզի այդ կազմակերպությունները այսպես աշխատեն որպես առևտրային ինքնաբավ կազմակերպություններ։ Տեսեք, եթե Գագիկը ավելացնելու բան ունենակ ասի, որովհետև ի վերջո այդ հետազոտությունը մենք ամբողջական միասին ենք արել, թիմային աշխատանք է, այդ միլիարդների մասին, որ ես խոսացի, դրանք հիմնականում պահպանման ծախսեր են։ Այսինքն բժշկի աշխատավարձ, որը կազմում է տոկոսային առումով համարյա 80% եւ ավել։ Այսինքն այդ բժիշկները ստանում են աշխատավարձ, ոնց որ փակվում է խնդիրը նվազագույն կայուն եկամուտի եւ մոտիվացիայի պակասը առաջանում մոտները։ Իրանք գոհ են, որովհետեւ իրանք ունեն կայուն աշխատավարձ, պետականի մասին է խոսքը։ Իսկ ոչ պետականը, գիտեք, չէ՞ ցանցը ինչպես է ստեղծում։ Դուք գնացիք ոչ պետականի բժշկի մոտ, ինքը ձեր միջոցով ստեղծում է ցանց, դուք ասում եք, այս բժիշկը լավն էր, դա տարածվում է, իրամոց սկսում են հերթեր գոյանալ եւ այլն եւ այլն։ Պետականում այդ շատ քիչ մարդիկ են, որոնք Հիպոկրատի երթում ասենց պինդ պահած գնում են ալտրուիստական ճանապարով եւ ուզում են բուժեն բոլորին։ Այդպես չի, այստեղ է խնդիրը։ Մենք ունենք պարզ պահպանման ծախսեր, նախահաշիվ բժշկական կազմակերպությունների, թե ուր է գնում այդ գումարը։ Այդ գումարի մեծ մասը գնում է իրանց միայն եւ միայն կայուն աշխատավարձին։ Այստեղ եւ իհարկե էլեկտրաէներգիա եւ այլն եւ այլն։ Անգամ կապիտալիզացիան, այդ ուղղակի մի քիչ այլ թեմա է, չեն էլ այդ փողը դնում կապիտալ ունենալու վրա հետագայում։ Այսինքն սարքավորումների ձեռքբերում եւ այլ եւ այլ, ասում եմ, դե միջազգային ծրագրերով կամ ինչ-որ մի բանով նախարարությունով եւ այլ եւ այլ։ Այսինքն այս խնդիրը, որ մենք տալիս ենք գումար,
ինչի համար է, որ դուք ասում եք չի հերիքում։ Դրա մեծ մասը գնում է բժիշկների աշխատավարձին։ Եվ երբ որ բժիշկը ինքը չի ստեղծում իր աշխատավարձը, այլ պետությունն է տալիս, այստեղ խնդիր առաջանում։ Իսկ երբ որ դա լինի ապահովագրականով, լավ ու վատ բժիշկը միանգամից կտարբերվի։ Շատ լավ, այդ դեպքում մենք սահուն անցանք, ուրեմն ձեր առաջարկություններին, որովհետև այդ ուսումնասիրությունների հետազոտությունների արդյունքում պաստորեն պետք է ստեղծվի ինչ-որ կառավարման ուղեցույց։ Կա, այո, այստեղ կա խնդիր, որը Գագիկը կասի, պետք է մարդկանց ուղակի ոչ թե վերապատրաստման ինչ-որ ճանապարհներով, այլ կոպիտ ասած, ռուսի ասած շպարգալկան, ինքը պետք է ունենա այդ ուղեցույցը, թե ինչպես պետք է այդ ֆինանսները տնորինի եւ որպեսի հասնի արդյունքի։ Եվ երևի ինչպես չի կարող։ Եվ ինչպես չի կարելի, այո, իհարկե։ Այո։ Փորձեմ երկու բաղադրիչով ներկայացնել դրանք։ Նախ առաջին հերթին, լինելով տնտեսագիտական հետազոտություն, մենք նաև ունենք խնդիր ֆինանսական արդյունավետությունը բարձրացնելու համար որոշակի առաջարկներ ներկայացնել։ Եվ այս պարագայում ուսումնասիրելով ունեցած ֆինանսական ցուցանիշները, մենք նախ եւ առաջ առաջարկում ենք, որ այս կազմակերպություններում ներդրվի ֆինանսական կառավարման կոնկրետ համակարգ։ Այսինքն, այս կազմակերպությունները անպայմանորեն ունենան հստակ ֆինանսական քաղաքականություն, որը կսահմանափակի իրենց կամ կտա հնարավորություններ, ունենան հստակ բյուջետավորման ու պլանավորման համակարգ, եւ որ կարծում եմ ամենակարևորն է, ունենան վերջապես վերլուծությունների համակարգ։ Մենք մեր աշխատությունում եւ հետազոտությունում նմանատիպ համակարգի առաջարկ ինքներս ներկայացրել ենք, նախատիպ, նախագիծ, որը կարող է հիմք հանդիսանալ այս կազմակերպությունների համար եւ օգտակար լինել հենց կազմակերպությունների ղեկավարների համար եւս, որի հիման վրա հնարավոր կլինի կատարելագործել այս համակարգը։ Սա առաջին բաղադրիչն էր եւ երկրորդ բաղադրիչը, որ անմիջականորեն կապված է հենց կառավարման որակի հետ, կապված է TQM մոդելի հետ, որը հայերեն թարգմանելու պարագայում կստանանք համընդհանուր որակի կառավարում։ Իսկ սա մի մոդել է, որի միջոցով մենք նաև իրականացրել ենք մեր հարցումը, որի մասին քիչ առաջ խոսեցինք, եւ որի հիման վրա էլ փորձել ենք ներկայացնել հիմնական ուղենիշներ։ Մասնավորապես, որ մի փոքր հասկանալի լինի, խոսենք հենց համապատասխան մոդելի մասին, TQM-ի մասին, թե ինչ բաղադրիչներից է կազմված։ Այն կազմված է որակի ռազմավարական կառավարումից, կազմված է մատակարարների կառավարումից, սպառողների կառավարումից, աշխատակիցների կառավարումից, ինֆորմացիայի կառավարումից, ռեսուրսների կառավարումից, որոնց կառավարման միջոցով կազմակերպությունը կարող է հանգել արդյունքների մեծացման, որոնք էլ մենք բաժանել ենք համապատասխանաբար հետևյալ խմբերում. արդյունքներ կապված հաճախորդների հետ, այս դեպքում բժշկական ծառայություններից օգտվողները, արդյունքներ կապված աշխատակիցների հետ, արդյունքներ մատակարարների, արդյունքներ կազմակերպության եւ որ այս համատեքստում շատ կարեւոր է, արդյունքներ կապված հասարակության հետ։ Իսկ որպեսզի հնարավոր լինի ստեղծել նաեւ արդյունք։ Եվ մեր մոդելը, որի նախատիպը կամ ներկայացված է մեր հետազոտությունում, հետեւյալն է. մենք առանձնացրել ենք կոնկրետ գործառնական գոտիներ, որոնք թվով 20-ը գերազանցում են, այսինքն կոնկրետ շրջանակ գործընթացներ։ Առանձնացրել ենք համապատասխան ղեկավար հաստիքները, առանձնացրել ենք հնարավոր մասնակցության ձևը համապատասխան գործընթացում եւ յուրաքանչյուր հաստիքի համար, յուրաքանչյուր պրոցեսում սահմանել ենք որոշակի բնույթի գործառույթ, որը օգտագործելով հնարավոր կլինի համակարգել ամբողջ կառավարման գործընթացը եւ բոլոր տեսանկյուններից կլինի առողջապահական ծառայության որակ, կլինի ֆինանսական արդյունավետություն, կլինի մյուս գործառնական գոտիներ, օրինակ անձնակազմի կառավարում, ամբողջը հնարավոր կլինի արդյունավետ կերպով կառավարել։ Բնականաբար սա նախագիծ է, որը ցանկացած կազմակերպությունում ներդնելու պարագայում ենթակա է բնականաբար մոդիֆիկացման, բայց սա կարող է լինել լավ հիմք առնվազն գործընթացների կազմակերպման որակը բարձրացնելու համար։ Այսինքն մենք կունենանք հենց մոդելի անվանումը՝ համընդհանուր որակի կառավարում ու այդ որակի բարձրացում։ Շնորհակալություն եւ պարոն Գալստյան, այնուամենայնիվ ինչ ճանապարհ է առաջարկում ձեր կողմից ձեր ամփոփումը։ Ես ուղղակի մի բան էլ հստակեցնենք կառավարման տեսանկյունից։ Մենք ունենք մասնատում, օրինակ պետական գույքի կառավարման կոմիտեն այսօր ունի բժշկական կազմակերպություններ պետական, որը պիտի տանի մասնավորեցման կամ լուծարման, ինքը կառավարում է դա։ Մարզպետարանները կառավարում են համապատասխանաբար։ Երևանի քաղաքը առանձին կառավարում է իր առողջապահությունը։ Առողջապահության նախարարությունը կառավարում է մնացած ամեն ինչը։ Այսինքն մենք ունենք բազմաթիվ դերեր,
որոնց քաղաքականությունը գերատեսչական շահերը կարող են եւ բախվել։ Այսինքն պետական քաղաքականության մեջ մենք ունենք քաղաքականություն, որը կարող է չհամապատասխանել մյուսին։ Ձեզ ասեմ պարզ օրինակ, որը եղավ, որին մենք այսպես ասած բախվեցինք COVID-ի եւ պատերազմի միջնամասում։ Երբ որ առաջացավ այդ վիրուսային այդ ակտիվ ֆոնը կար, որոշեցին փակել որոշ հիմնա բժշկական կազմակերպություններ մաքուր COVID-ային, դարձներ COVID-ի կենտրոններ։ Այդպիսի մեկը եղավ նաև, քանի որ մոտ էր ինֆեկցիոն հիվանդանոցին, եղավ օրթոպեդիայի եւ վնասվածքաբանության գիտական կենտրոնը, որը մաքուր դրեցին COVID-ի տակ, այսինքն դարձավ COVID կենտրոն։ Հետո եղավ պատերազմ, պատերազմի ամենամեծ խնդիրը լինում է հետո վնասվածքները, վնասվածքաբանության գիտական կենտրոնը չունենք, պաստոր, այսօր էլ չկա։ Այսինքն մենք սկզբունքորեն ունեցանք երկու տարբեր գերատեսչություններում ընդհանուր խզվածք, որովհետև վնասվածքաբանության օրթոպեդիայի ինստիտուտը գնում էր մասնավորեցման, այսինքն պիտի լիներ մասնագիտացված հետագայում, հենց դրված այդ Ելիզարովի ապարատները եւ այլ եւ այլ։ Ինչ ունեցանք մենք, պարոն Հարությունյան։ Մենք ունեցանք երիտասարդներ, որոնց միգուցե վնասվածքաբանության կենտրոնի արկայության պարագայում կարողանայինք չանթամահատել։ Այսինքն մեր խնդիրներ օգնեցինք COVID-ից դուրս գալ որոշակի խավի, բայց պատերազմը բերեց նրան, որ մենք չունեցանք մասնագիտացված կարևոր կենտրոնը։ Ծանրությունն ընկավ Հերացի մեկի վրա, մենք ունեցանք, հիմա Փարք Աստու ունենք շատ լավ արդեն վերականգնողական կենտրոն, բայց դա վերականգնողական է։ Այսինքն դա դեմը առնելիք չէր։ Հետևապես տեսեք, քաղաքականությունը գնաց վերևում անպայման COVID-ի կենտրոններ ու գնաց կպավ այն կենտրոնին, որը որ ամենամեծ խնդիրը ուներ եւ ամենամեծ պահանջարկը ուներ պատերազմի ժամանակ։ Այնուամենայնիվ այս խնդիրը կա։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, ուսումնասիրել ենք բազմաթիվ երկրների փորձ, ասեմ ձեզ, որ ինքնավարությունը, ես որ ասում էի, ինքնանպատակ բան չի։ Ինչքան որ որոշումները այս մոդելների տակ, ուղեցույցերի տակ, ինչքան որ իրենք կարողանան ապահովելով հասարակության հետ կապը, հասարակության տրամադրությունը, բնակչության կարծիքը, որ խզումները քիչ լինեն, ինքնավարությունը բերում է նաև ինքնաբավության, այսինքն ինքը կարողանում է ինքնուրույն որոշակի որոշումներ կայացնել։ Իհարկե պետությունը միշտ պետք է վերահսկի առողջապահության ոլորտը, որովհետև դա անվտանգային խնդիր է, եւ այստեղ պետության դերը շատ մեծ է, եւ ամբողջ աշխարհում այդպես է։ Մենք ունենք ինքնավարով ամենամեծը մեր փորձի մեջ Նիդերլանդներն էին, որտեղ բարձր աստիճան է։ Մնացածը անգամ Մեծ Բրիտանիայի նման երկրում, Իսրայելի նման երկրում մենք ունենք միջին ինքնավարություն, այսինքն պետությունը միշտ մասնակցում է վերահսկողական, հաշվետվողականության, տված փողերի արդյունքի տեսանկյունից։ Մենք առաջարկում ենք տնտեսական, ուրեմն առողջապահության առաջնային պահպանությունում տնտեսական կազմակերպությունները հիվանդանոցների պարագայում սկսել անցնել հավատարմագրային լիազորագրային կառավարման։ Ինչ է դա։ Մարդը կամ կազմակերպությունը գալիս է, ասում է՝ լիազորիր ինձ, ես վեցնեմ քո այս գույքը, այսքան ներդրում կանեմ, կապահովեմ սասա, մնացածը դու ինքդ արդեն պետությունը ինչքանով պատվիրես, ինչ կասես, ինչ կանես, բայց ես կլնեմ արդեն բոլորովին այլ կոմերցիայի տակ, պահպանելով պետականը, պահպանելով որոշակի պետական ստատուս։ Այսինքն սա ամենակարևոր բանն է, եւ օտարերկրափորձում մենք Հայաստանին տեսնում ենք հենց այդ միջին ինքնավարության տիրույթում, մենք մոդելը տվել ենք, ներկայացրել ենք, նախարարությունը որքանով դրան ականջա լուր կլինի եւ այլն, դա արդեն այլ քաղաքականություն է, մի խոսքով։ Հուսանք, որ այդպես էլ կլինի եւ էլի կառավարությունը ականջալուր կլինի գիտական մտքին եւ գիտական հետազոտությունների առաջարկություններին, որոնք անմիջականորեն կարող են ազդել ամբողջ ոլորտի արդյունավետության բարձրացման վրա։ Մեր հաղորդման ժամանակը մոտեցավ ավարտին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ամբերդ հետազոտական կենտրոնի ողջ անձնակազմին եւ մասնավորապես ձեզ հետաքրքիր գործունեության համար, որոն մի փոքրիկ մասը մենք կարողացանք հանրությանը ցույց դնել այս հաղորդաշարի 6 հաղորդումների ընթացքում։ Ես նույնպես շնորհակալ եմ, թույլ տվեք
Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի ռեկտոր Տիկին Գալոյանի եւ Ամբերտ Հետազոտական Կենտրոնի տնօրեն պարոն Ախվերձյանի անունից շնորհակալություն հայտնել համագործակցության համար։ Մենք ունենք արդեն համագործակցության հուշագիրը ձեր հետ, ձևաչափը ունենք, որը կարող է փոխվել եւ ավելի զարգանալ։ Ես շնորհակալություն եմ հայտնում ձեզ տրամադրելու համար մեզ ամբիոն, այսպես ասած մեր անունով ամբիոն, Ամբերտ Քրոնիկոնը, եւ շատ հուսով եմ, որ սա կլինի շարունակական, որովհետեւ այնինչ որ մենք անում ենք եւ ուզում ենք անել, դա մարդակենտրոն սկզբունքների վրա է, եւ մենք ընդհանրապես ուզում ենք հզոր պետություն ունենալ, հզոր տնտեսություն ունենալ, որտեղ մարդը լինի, մարդու կյանքի որակը լինի առավել բարձր, քան այսօր է, եւ ունենք դրա բոլոր հնարավորությունները, ինձ թվում է։ Այո, շնորհակալություն ձեզ, սիրելի բարեկամներ, մեր հաղորդումը ավարտվեց, ես մաղթում եմ ձեզ ամենայն բարիք եւ միջև նոր հանդիպում։